Սիրելի բարեկամներ, պահն է ներկայացնելու մի երգ, որ սիրվեց ու սիրված է և սիրվելու է մի ամբողջ կյանք, ես համոզված եմ, խոսքը Աղտունս տունս երգի մասին է։ Այս գեղեցիկ երգը ուզում եմ սիրով ձեզ համար ներկայացնի Անդրանիկ Ասիլբեկյանը, երգի հեղինակն է Աղավնի Նիկողոսյանը, Աղավնի տատի, այո, ամենուրեք յուրաքանչյուր առիթի ժամանակ, յուրաքանչյուր բեմ, երբ ասում են Աղտունս տունս, անմիջապես ասում են, այն տատու երգը միացրեք, սիրով ձեզ համար Անդրանիկ Ասիլբեկյանը։
Thank you.